Իմ սիրելի եղբայրներ եւ քույրեր, սիրելի հայրենակիցներ, ես այստեղ եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես ձեզանից մեկը, եւ այստեղ եմ նաեւ հատկապես հաշվի առնելով, որ այս հավաքը ինքնաբուխ է, ի պատասխան այն օրհասական վիճակի, որ մենք այսօր ունենք։ Վիճակն իսկապես օրհասական է։ Այսօր մենք գտնվում ենք իրական պատերազմի մեջ։ Անընդհատ մենք մեր տղաները վերոցություններ են անում սահմանին, բայց քաղաքական դիվանագիտական ճակատում մարդ չկա։ Ամբողջությամբ ցախողումներ են։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ, որպեսզի մեր 18 տարեկան զինվորներին զոհողության ենթարկեն, բայց փոխարենը հետո քաղաքական ու դիվանագիտական ճակատում ոչ մի բան չկա։ Մի քայլ հետ գնացեք, շատ եմ խնդրում։ Ես ուզում եմ նաև հատուկ ասել, օպերատոր, այսօրվա վիճակը նաև հենց գործող իշխանությունների սխալների, կոպիտ սխալների արդյունք, պատերազմից հետո, երբ ադրբեջանական զինծառայողները անցավոր գործողություններով հայտնվել էին մեր գյուղերի հարևանությամբ, մեր ճանապարհներին, այդ ժամանակ արդեն ակնհայտ հիմքեր կային հերացնելու ադրբեջանական զինծառայողների նրանց հանցավոր ներկայությունը, բայց գործող իշխանությունների պատասխանատու այդ ժամանակվա պաշտոն զբաղեցնող անձանց անպատասխանատու հայտարարություններից, հանցավոր հայտարարությունների պատճառով էլ ավելի ամրապնդվեց ադրբեջանական հանցավոր ներկայությունը մեր սահմաններին։ Հիմա նրանք, որ արդեն այս հանցագործությունները գործում են, նաև այն տարածքներից են, որոնք լեգիտիմացված ներկայություն են ապահովել այսօրվա իշխանությունները։ Հետո, հետևաբար, մենք մեզ համար միայն մեկ խնդիր կա։ Ակնհայտ է, որ այսօրվա գործող իշխանությունները չեն կարողանում իրականացնել երկրի կառավարումը։ Անընդհատ շարունակաբար ձախողումներ են, և երբ մենք նրանք պետք է հեռանան, եկել է գործելու ժամանակը։ Այդ ժամանակը վճռական է, և այդ ժամանակը հիմա է, որովհետև մենք գտնվում ենք պատերազմի մեջ, իրական պատերազմի մեջ։ Ես նաև ուզում եմ ասել, որ ես ձեզանից մեկն եմ և ձեր տրամադրության տակ եմ ցանկացած հարցով, ոչ եմ անում համախմբել բոլորին, ողջ ժողովրդին, որպեսզի իրականացնենք մեր նպատակը հեռացնելու համար օր առաջ այսօրվա գործող իշխանությունների, որ կարողանանք ապահովել մեր խնդիրների լուծումը, մեր հաղթանակը և մեր երկրի զարգացումը։